Պարոն Խաչատրյան, հասկացինք բանակում շրջադարձային փոփոխություններ են կատարվել, ինչպիսի փոփոխություններ են, մեկ-երկու օրինակ կբերեք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հարությունը օրեր առաջ տեսավ, թե ինչ փոփոխության, հա, հետևանքով զոհվեցին 15 զինվորներ։ Ձեր հարցը քիչ տխրեցրեց ինձ, որովհետև այսքան փոփոխությունները, շրջադարձային փոփոխությունները սկսվել են, ոչ թե արվել են, այլ սկսվել են այդ շրջադարձային փոփոխությունները, եւ ես ցավ եմ ապրում, որ դուք հիմա, նոր հիմա եք արձանագրում, որ նման փոփոխություններ սկսվել են, որովհետև այնքան ենք խոսացել այդ մասին, բազմաթիվ քննարկումներ են եղել եւ ազգային ժողովի ֆորմատում եւ կառավարության ֆորմատում, բայց դուք հիմա եք դրա մասին հարց տալիս։ Հիմա մի քանիսը, եթե ուզում եք, կարող եմ նշել։ Մենք բոլորս գիտենք, որ սպայակազմի բազային կրթությամբ սպաներ ունենալու լուրջ խնդիր ունի այսօր մեր զինված ուժերը, եւ չեմ ուզում անդրադառնալ, թե այդ խնդիրը երբանից է սկսել եւ ոնց է ստացվել, որ այսօր մենք կադրային սպաների լրջագույն խնդիր ունենք, եւ այդ խնդիրը լուծելու համար բավականին լուրջ բարեփոխումներ են իրականացվել ռազմաուսումնական հաստատություններում, մասնավորապես Վազգեն Սարգսյանի անվան ինստիտուտում եւ համալսարանում, եւ գիտենք, որ այն 2022 թվականից այն անձին, ովքեր կընդունվեն ռազմաուսումնական հաստատություններ եւ կավարտեն, ավարտելուց անմիջապես հետո կստանան 3 սենյականոց բնակարան Երևան քաղաքում, անկախ այն հանգամանքից, թե որտեղ են նրանք նշանակում, իհարկե համապատասխան պայմանագրի առկայության դեպքում։ Բացի սրանից, հնարավորություն է տրվել, որ զորական զին ծառայողները ժամկետային 6 ամիս ծառայելուց հետո ուսումնական զորամասում կարող են պայմանագիր կնքել պաշտպանության նախարարության հետ եւ դառնալ պայմանագրային զին ծառայող 5 տարի ժամկետով, նրանց ծառայությունը կձգտվի որպեսի իրականացվի այս բնակավայրերին մոտ, կդառնան պայմանագրային զին ծառայող, եւ բացի այդ 5 տարի ծառայելուց հետո կստանան 5 միլիոն պարգեվա վճար, չհաշված այն հանգամանքին, որ նրանք հնարավորություն ունեն ատեստացիոն կարգով որոշակի գործընթացներ անցնելուց հետո ստանալ բավականին բարձր աշխատավարձ, ինչը 300,000-ից ավել է։ Սա նույնպես երկրորդ փոփոխությունը, եւ ամբողջ զինված ուժերի համար հնարավորություն ստեղծվեց աշխատավարձերի կտրուկ բարձրացման, այսինքն ովքեր կատեստավորվեն, ատեստավորումը կրում է ոչ պարտադիր բնույթ, առայժմ ովքեր կատեստավորվեն, իրենց աշխատավարձը գրեթե կրկնակի կբարձրանա, եւ այս փոփոխությունները այս պահին այսքան եմ հիշում, բայց բազմաթիվ փոփոխություններ են իրական, բացի այդ երամսյա հավաքների փոխարինելը 25-օրյա հավաքներով, բոլորս գիտենք, որ լուրջ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խնդիրներ էին առաջանում, օբյեկտիվ խնդիրների կարող եմ նշել հետևյալը, որ մարդիկ 3 ամսով չէին կարող զրկվել իրենց աշխատանքից, կենցաղից, հազարումի հարցերի բերումով, եւ այդ իսկ պատճառով կառավարությունը որոշեց, որպեսզի փոխարինի 25-օրյա ժամկետով, եւ 25-օրյա ժամկետում մենք հնարավորություն կունենանք ավելի շատ անձանց, այսինքն 3 անգամ ավելի շատ անձանց ներգրավել այդ հավաքներին եւ համապատասխան աշխատանքներ տանել։ Սա կարող եմ եւս մի շարք նշումներ անել, բայց կարծում եմ, որ այսքանը հերիք է։ Ինչու այսպիսի խնդիրներ կան, պատերազմից 2 տարի անց է, բայց փաստորեն կացարաններում են մնում, եւ զորամասերի հարցը դեռևս լուծված չէ։ Պատերազմից 2 տարի առաջ 44 օր, դրանից հետո մի շարք ռազմական գործողություններ են եղել, զորքերի տեղակայման վայրեր են փոխվել, ինժեներական կառույցներ են հնարավոր ստեղծելու անհրաժեշտությունը առաջացել նոր։ Բացի այդ, որ ասում եք տարական պայմանները ապահովված չեն, տարական պայմանները ապահովված են տարական, բայց եթե ինչպիսի տարական պայմաններ է, որ ապահովված լինեն, եթե 5 լիտրանոց բենզինը լցվում է վառարանի մեջ կրակի վրա, որևէ անվտանգային պայմաններ չէր կարող այնքան ապահովված լինել, որ վնասներ չառաջանան։ Այլ հարց, որ այո, վնասների հետևանքների առաջացման ծանրության մեջ եւ ծավալի մեջ կարող էին փոփոխություններ լինել, այս ամենով կատարվում է քննություն, հարուցված է քրեական գործ, եւ բոլոր պարզաբանման ենթակա հանգամանքները պարզվելուց հետո մենք կհասկանանք, ինչ է պետք անել, ինչը պետք չէ անել, եւ բենզինը ով է դրամադրել, պարոն Խաչատրյան։
Auto benzin, ai te rog, tagurțul mașina, dacă n-aș ha tanknele în Iraqanațun, e vaite tractor nedi, gorțarkman, hamar, octagurțul meu, auto benzin. Ai benzin, e ele bavacanin, eru, cațaranit, a, sa cam bervele cațaran. Ai avel ban ce masiv, vor te creia ca în gorțina, ha, când nici am vrea ca lor azdel, când nici un cavart fi, sa mine, ha, nu ce anul când e Այո, այսօր այդ տնակային վիճակները պետք է ավարտին հասցվեն, բավականին լավ տնակներ են պատրաստվում ամեն ինչով եւ ամենտանգային հարցերի հետ կապված խնդիրներն են լուծվում մի շարք եւ կացարանային պայմանները, բայց անընդհատ դա բարելավելու եւ այդ թվում նաեւ ինժեներական կառույցները մեծ ավելի բարելավելու եւ կատարելագործելու անհրաժեշտություն է լինելու։ Այդ աշխատանքները սկսվում են ու չեն ավարտվում, դրանք միշտ լինելու են։ Սասուն Միքայելյանին ես որևէ բան չեմ հորդորում, Սասուն Միքայելյանը անցել է այնպիսի ճանապարհ, որ ինքը շատ լավ պատկերացնում է զինված ուժերում եղած չեղած, և որևէ հայտարարություն, եթե նա անում է, ապա հայտարարությունները կարող են, հայտարարության համար կարող են հիմքանդիսանալ մի շարք հանգամանքներ, և պետք չի կոնտեքստից կտրել այդ հայտարարությունները, սա մեկ, և մեր բանակում, այո, մի շարք խնդիրներ եղել են, մեր բանակը ունեցել է որոշակի հնարավորություններ, որոշակի մարտահրավերներին դիմակայելու համար, բայց խնդիրը կայանում է նրանում, որ մեր հակառակորդ երկրի բանակը այլևս այն բանակը չի եղել, որին մենք պատրաստ ենք եղել դիմակայելու, մենք չենք հասցրել կատարել այն բարեփոխումները, որոնք որ անհրաժեշտ էին կատարել հակառակորդ երկրի խնդիրները լուծելու համար։ Մեր բանակը 44 օրյա պատերազմի ժամանակ բավականին լավ կռվել է, և սակայն ուժերը եղել են խիստ անհամաչափ, ուղղակի պետք է կանխատեսեինք, որ այսպիսի իրավիճակ կարող է ստեղծվել, և տասնամյակներ առաջ պատրաստվեինք այդ օրվան, այդքանը։ Ես չեմ կարող ասել ինչ կոնտեքստում է ասել նա։ Ազատի դեպքին վերադառնանք, վերջերս այնտեղ տուժած զինվորներից մեկը տրամադրությունն հակառակ կարծիք հայտեց, մյուս հիմնական պաշտոնական վարկածներից մեկին, այն է, այնտեղ ասում էր, որ զինվորները չեն հասցրել իրենց տեղերից վեր կենալ, իսկ այդ ձևորը հակառակ ասում էր, մենք վազվզում էինք, փորձում էինք դուրս գալ, որ ինչ տեսակետի եք այդ կարծիքի վերաբերյալ։ Տեսակետը հետևյալն է, ես միայն հավատում եմ քրեական գործով ձեռք բերված փաստերին եւ ապացույցներին, եւ տարբեր խոսակցություններ, եթե լինում են, դրանք պետք է ներառվեն որպես քրեական գործում, ներառվեն որպես ցուցմունքներ եւ վարկածներ, որոնք հետագայում պետք է հաստատվեն կամ մերժվեն, բայց պետք է ասի, ես չգիտեմ ով է այդպիսի հայտարարություն արել։ Ով արել է։ Զինվորներից մեկը, որ հիվանդանոցում ով է։ Հա։ Այո, ես ընդունում եմ, որ հնարավոր է նաև այդպես եղած լինի։ Այո, մինչև քրեական գործով, մինչև բոլոր հանգամանքները չպարզվեն, ես չեմ կարող ասել։ Քննական մարմինը որևէ բան չի ասել այդ մասին։ Ով է ասել, քննարկան մարմիններից որևէ մեկը չի ասել, որ զինվորները քնած են եղել կամ արթուն են եղել կամ ով է փրկարար ծառայության այդ աշխատակցի ասածը որևէ հիմնավորում չունի, և այդ ասածը ես գնահատում եմ այնպես, որ փրկարար ծառայության այդ ծառայողը պետք է համապատասխան մարմինների ներկայացնի տվյալներ, թե որտեղից են իրեն հայտնի այդպիսի հանգամանքները։ Պարոն Խաչատրյան, խոսեցինք իրավական պատասխանատվության մասին, բայց դեպքի քաղաքական ու բարոյական պատասխանատվություն տեղի ունենալու է, թե ոչ։ Նախ քաղաքական և բարոյական պատասխանատվության համար պետք է պարզել գործի բոլոր հանգամանքները, պետք է պարզել մեղավորության աստիճանը բոլորի, և նոր դրանից հետո գնահատական տրվի։ Ամեն դեպքում
անգամ քաղաքական պատասխանատվությունը պատասխանատվության հիմքում պետք է դրվի օբյեկտիվ հանգամանքներ, որը կարող է ձեռքբերվել միայն քննությամբ։ Մենք չգիտենք առայժմ հստակ ինչ է կատարվել, բոլոր հանգամանքները պարզ չեն, հետևյալ միանգամից քաղաքական պատասխանատվության մասին խոսելը կարծում եմ վաղ է։ Չէ, ուղղակի իշխանությունն անգամ ներողություն չխնդրեց, հա, ծնողներից, որ իրենք ցավակցություն սկսող օր չհայտարարվեց, խոսքը դրա մասին է։ Հա, խնդրում դա այսպես օրակարգ չմրցնել, այդ հարցը, թե սեքսը քոր չհայտարարվես, թե սեքսը։ Մենք հենց հիմա գտնվում ենք հիբրիդային պատերազմի մեջ եւ պատերազմական իրավիճակը ամեն պահ Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանում կարող է լինել։ Եվ մի շարք այլ հանգամանքներ հաշվի առնելով կառավարությունը այո, սեքսը քոր չի հայտարարել, բայց դա նրանից չի։ Ոչ, ամեն օր այդպիսինը չէ, ասում եմ, մի շարք հանգամանքներ հաշվի առնելով չի հայտարարել, եւ ես վստահ եմ, որ այդ իրենց հանգամանքները բավականին հիմնավոր են։ Այլևս չեմ պատասխանում։ Պարոն Խաչատրյան, եւ այս կան կացարաններ։ Ոչ, կներեք, ձեր հարցին պատասխանեմ, ոչ, պաշտպանության նախարարի պաշտոնը քաղաքական պաշտոն է եւ զինվորական, եթե նույնիսկ զինվորականը լինի, նա կարող է լինել միայն նախկին զինվորականը, այդ պաշտոնը քաղաքական պաշտոն է եւ զինվորական պաշտոն չէ։ Պարոն Խաչատրյան, կան նման կացարաններ, որտեղ մեր զորքը տեղակայված է, եւ այս դեպքից հետո արդյոք ստուգումներ անցկացվում են այնտեղ, ինչ վիճակ է, նման դեպքերը չկրկնելու համար։ Դեպքից հետո էլ առաջ էլ մի շարք հրահանգներ են եղել անվտանգային կանոնների հետ կապված, հատկապես տակածվող միջոցների հետ կապված հրահանգ է եղել, հրաման է եղել պաշտպանության շտաբի պետի կողմից, եւ դրանից հետո էլ իհարկե մոնիտորինգ է իրականացվում ստուգումների եւ վերահսկողական այլ գործիքակազմի միջոցով։ Բնական է, որ այդ ստուգումները շատ ավելի ինտենսիվ են ընթանում եւ ստուգումների արդյունքներով որոշակի նոր գուցե կարգավորումներ այդ Հաճատրյան, ընդդիմությունը խոսում է, որ տեսանելի չեն բարեփոխումները բանակում իրականացված։ Հիշում ենք, որ 20 թվականի նոյեմբերին այդ դեպքերից հետո Նիկոլ Փաշինյանը ճանապարհային քարտեզ հրապարակեց, որտեղ բարեփոխումների մասին էր խոսվում, հետո դա տեղափոխվեց Քարոզարշավի, հետո կառավարության ծրագիր, բայց ոչ մի բան չենք տեսնում, բացի պաշտպան հայրենիացը։ Իսկ ռազմական ակադեմիայի 3 սենյականոց բնակարանները, իսկ ատեստավորմամբ աշխատավարձերի բարձրացումը, իսկ դես սպառազինության մասով հարգելիներս, ես բազմիցս խնդրել եմ, որ սպառազինության հարցով ինչքան քիչ խոսենք, այդքան լավ։ Եթե ես խնդրում եմ, որ դուք քիչ խոսեք եւ մենք բոլորս քիչ խոսենք, նշանակում է գործընթաց կա։ Եթե գործընթաց չլիներ, մենք կարող ենք անվերջ այդ մասին խոսել, եզրահանգումներ անել, չգիտեմ, լուսաբանումներ անել, եթե չենք անում, ուրեմն գործընթաց կա, էլի, խնդրում եմ, ինչքան շատ խոսենք, այնքան վնասելու ենք այդ գործընթացը։ Պայմաններում այդքան զոհեր արդյոք չխոսում էլի լուրջ խնդիրների մասին, որ բարեփոխումներ չկան։ Բարեփոխումներ չեն իրականացվում, եւ խաղ պայմաններում այդքան զոհեր ենք ունենում։ Հարգելիներս, նախ ռազմական դրությունից հետո, ցանկացած ռազմական իրավիճակներից հետո, մարտական գործողություններից հետո նախ եւ առաջ խնդիր է առաջանում նոր պաշտպանական գոտիների ստեղծման, նոր տեղակայման վայրերի կահավորման ստեղծման, երբ որ տեղին ունեմ ռազմական գործողություններ, այդ հատվածում առաջնային խնդիրը դեռևս բարեփոխումը չէ, առաջնային խնդիրը առաջնային պահանջների կատարումն է, եւ այսպես որ մենք ասենք բարեփոխում, մենք դեռևս որոշ տեղեր մենք պետք է բերենք սահմանված վիճակին, հետո նոր մտածենք բարեփոխումների մասին։ Մենք ամեն անգամ, ամեն ռազմական գործողություններից հետո հանդիպում ենք նոր իրողության, արժակատվում ենք նոր իրողության, եւ այդ իրողություններով պայմանավորված մի շարք միջոցառումներ են իրականացվում, որոնք ժամանակ են պահանջում, ցավոք սրտի, բայց բանակում լուրջ բարեփոխումներ են սկսվում։ Ինչը դանդաղում է գործընթացը, ամբողջ ռեսուրսները չի տրամադրվում։ Որպեսզի մենք հասկանանք դանդաղում են թե չէ, մենք պետք է մեջը լինենք եւ հասկանանք ինչ ծավալի գործողություն։ Հարգելիներս, հարյուրավոր կիլոմետրներ ճանապարհներ են կառուցվում։ Ես չեմ ասում այն ճանապարհները, որոնք քաղաքացիական հասարակական համար են նախատեսված։ Ռազմական նշանակության հարյուրավոր կիլոմետր ճանապարհներ են նախ կառուցվում լեռնային եւ բարձր լեռնային հատվածներում։ Ուղղակի ցավոք սրտի ոչ բոլորին է դա տեսանելի, եւ այդպես էլ պետք է լինի, դա այդքան էլ հրապարակման ենթակա չէ, բայց հավատացեք, որ ես այդ աշխատանքները տեսել եմ, ես նաեւ ինչ որ միտեղ որպես պաշտպանության անձնաժողովի անդամ գոհ եւ զարմացած եմ մնացել, թե ինչպես կարելի
այդ լեռնային պայմաններում 2-3 կիլոմետր բարձրության վրա այդպեսի ահռելի աշխատանք իրականացել։ Սակայն իհարկե այդ աշխատանքները հեռու են բավարար լինելուց, մենք ինտենսիվ աշխատում ենք բոլոր հարցերի լուծման ուղղությամբ, սակայն մեզ ժամանակ է պետք։ Հավատացեք, ամենա սուղ բանը, որ այսօր մենք դրա կարիք ունենք, դա ժամանակն է։ Պարոն Խաչատրյան, դուք որպես ասում եք պետք է մեջի մարդ լինել, որպես մեջի մարդ կարող եք ասել, ինչու են, որքան իշխանությունը խոսում է բարեփոխումների, կատարված բարեփոխումների մասին, այնքան հրապարակվում են ժեշտից կացարաններ, որտեղ դիրքերում այդ ցելոֆոնապատ դրանց մեջ զինվորները մնում են, այո, կարող եք ասել ինչու է։ Կարգիլներս քնապարկը, որ ասում եք եղթոտ, քնապարկը, այո, եթե դա խրամատում է, եղթոտ է լինելու։ Խրամատում որևէ մեկը մի պատկերացրեք, որ այնտեղ պետք է սալիկապատված լինի, բաքսի քաշած լինի։ Խրամատը տա հողային շինություն է, հողային շինություն է, որը նախատեսված է պացպարվելու համար։ Եվ մենք այս, այո, կարող է եւ ժեշտից կացարան լինել, կարող է եւ տարբեր տեսակի կացարան լինել, բայց որ դուք ասում եք ցելոֆանապատ, վրանային եւ այլ նման կացարաններ հիմա չկա, բայց հնարավոր է տակտիկական անհրաժեշտությունից ելնելով որոշակի կարճ ժամանակահատվածում ինչ որ միտեղ հայտնվեն մեր ռազմական ուժերի ներկայացուցիչները եւ ինչ որ միտեղ հնարավոր է մի քանի օր վրան դնեն եւ որոշակի գործողություն անեն եւ գնան, բայց մշտական տեղակայման վայրերում նման վրանային, չգիտեմ, ցելոֆանային վիճակներ չկա։ Պարոն Խաչատրյան, բարեփոխումների ցենց խոսում ենք, իշխանությունը ամեն ինչ փողի հետ է կապում, աշխատավարձը բարձրացրեցինք, ծների հարց լուծեցինք, ճիշտ է, վարձատրությունը շատ կարևոր է ցանկացած աշխատանքում, մոտիվացնող է, բայց բարեհոգեբանական իրավիճակը բանակի ներսում, ոչ մարտական պայմաններում զինվորների մահվան դեպքեր կան, վերջին դեպքը, որը տեղի ունեցել դեկտեմբերին ԱԱՑ սահմանապազորքերում, նույնիսկ այդ մասին ՊՆՆ ու ԱԱՑ-ն հաղորդագրություն հարկ չեն համարել տարածել։ Ինչ է կանոն, որպեսզի այսպիսի դեպքերը նաև չլինեն, որովհետև սրանք բարեփոխումների առանցքային մասերից են։ Իհարկե, բանակի բարոյական վիճակը դա կարևորագույն հանգամանքներից մեկն է, որի վրա պետք է լուրջ աշխատանք տանել, եւ մեր բանակը բավականին լուրջ պարտություն է կրել, եւ իհարկե այս պարտությունը եւ այս հետևանքները ծանր բարոյահոգեբանական վիճակի վրա մեծ ազդեցություն են գործել, եւ ոչ միայն բանակի, այլ ամբողջ հայ հասարակության վրա, բոլորիս վրա այդ ճնշումը կա, բայց մենք պետք է այնպես անել, որ այդ ճնշումը եւ այդ բարոյահոգեբանական վիճակը չազդի մեր առաջընթացին եւ բանակի վրա։ Նախ առաջ, որ դուք ասում եք ամեն ինչ փողից է խոսում կառավարությունը, ճիշտ է անում, որ փողից անում, որովհետև մինչև մարդու նորմալ աշխատավարձ չտաս, կարող է 1-2% ազնվիրաբար իր ընտանիքի կարիքները հաշվի չառնելով ծառայության գնալ, բայց այն 90% եւ ավելին հաստատ առաջնային խնդիրը իր ընտանիքը ապահովելն է, ինքը մեծ աշխատանք է կատարում Հանրապետության, Հայաստանի Հանրապետության համար, ինքը իր կյանքն է վտանգում հանուն իր երկրի, եւ դրա դիմաց պետք է ստանա աշխատավարձ։ Եթե մենք աշխատավարձերի հարցը պատշաճ չլուծենք, մնացած բարեփոխումների մասին խոսելը անիմաստ է։ Առաջնային, այո, գնահատում եմ, որ այդպես։ Բարեհոգեբանական վիճակի մասին, նախ այսօր, ինչպես ասացի, ռազմաուսումնական հաստատություններում ուսումնական պրոցեսը բավականին լուրջ փոփոխություններ է կրել։ Վազգեն Սարգսյանում, օրինակ, ես տեսանյութը դրել եմ այնտեղ, ինչ սկզբունքներով են հիմա պարապմունքներն անցնում, բավականին բարձր մակարդակի է, միջազգային չափանիշներին ձգտում է, որ հասնի ուսումնական զորամասերում բարոյահոգեբանական վիճակի հետ կապված, բայց պետք է ասեմ, որ սեպտեմբերյան դեպքերից հետո նաև մեր բանակի բարոյահոգեբանական վիճակը, զինվորների վիճակը անկում չի ապրել, այլ հակառակը աճել է։ Ես անձամբ հանդիպել եմ մեր զինվորականության հետ, եթե տեսել եմ, որ իրենց հաստատակամությունը եւ բարոյահոգեբանական այդ վիճակը շատ ավելի լավ վիճակում է եղել, քան 44-օրյա, որովհետև մի շարք խնդիրներ այս անգամ հնարավոր է եղել լուծել, եւ բանակը իր ուժերի վրա արդեն ավելի շատ վստահ է, քան 44-օրյա պատերազմից հետո։ Ինչին հարգելներս, այդ հարցը տալու համար պետք է թեթև վերլուծություն անենք,
մենք ինչքան տարածք ունենք, ինչքան բնակչություն ունենք, տնտեսական ինչ միջոցներ եւ ռեսուրսներ ունի Հայաստանի Հանրապետությունը, ինչ կորուստներ են, ինչ ենք ունեցել, ինչ կորուստներ ենք ունեցել եւ ամենակարևորը, ում հետ է էսկալացիան լինելու Ադրբեջանի Հանրապետության, Թուրքիայի, թեվա երկրների եւ մի հատ ուսումնասիրենք իրենց ռեսուրսները եւ ամեն ինչը եւ հարցին պատասխան կլինի։ Մի շարք հարցեր, այո, մի շարք խնդիրներ, բանակը իր զորույթը կատարածել, բայց լայնածավալ մարտական գործողությունների համար իհարկե մեր ուժերը չեն բավականացնի նշածս երկրների հետ լայնածավալ ռազմական գործողությունների մեջ մտնել։ Սա պարզից էլ պարզ է։ Դրա համար մեր բանակը պետք է ունենանք յուրահատուկ պրոֆեսիոնալ բանակ, եւ ինչը ունի հակառակը պրոֆեսիոնալիզմի առումով, մենք հաստատ 1-2 քայլ պետք է առաջ անցնենք, որպեսզի մեր այս ոչ անսպառ ռեսուրսներով կարողանանք դիմակայել։ Պարոն Խաչատրյան, Նարեկի հարցի որպես շարունակություն, նույն Ազատ այս գյուղի կացարանի հետ կապված, նաև ծնողներն ասում են, որ ըստ էության պնդում են, որ միջանձնային լարված հարաբերություններ են եղել, եւ կառավարության վերջին նիստում էլ ըստ էության կառավարության ղեկավարը չբացառեց, որ այս ինչ-որ տարբերակներ կարող են լինել ձեր տեղեկություններով, եղել այդպիսի լարվածություն, դա քննությունը կպարզի, դուք ինչ մանրամասներ գիտեք, որտեղ ամեն դեպքում ծնողները, որոնք խոսել են զինվորների հետ, դրա մասին ասել են, որ եղել է, այսպես ասած, իրենց տեղափոխել եւ այլն, դա կարող է, այսպես ասած, պատճառ որպես վարկած, որ նման միջազգային խնդիրներ կարող են եղածել, ես չեմ բացառում, որովհետեւ եթե միտեղ կենցաղավարում են, բնակվում են, ծառայում են տղաներ 10, 20, 30, 50, այդտեղ հաստատ խնդիրներ կլինեն։ Եվ հատկապես եթե մենք հաշվի առնենք, թե այդտեղ հավաքվածները ինչ դաստիարակություն ունեն, ինչ սոցիալական խմբերից են դուրս եկել, մի մասը այլ դաստիարակություն են ստացան, մեկը այլ գիտելիքներով, եւ այս բոլոր ամեն ինչի տարբերությունը բերում է նաեւ խնդիրների։ Իհարկե հրամանատարի կարևորագույն խնդիրն է այդ բոլորը հարթել եւ ստորաբաժանումում ստեղծել այնպիսի իրավիճակ, որ միջանձնային վատ հարաբերություններ չլինեն, ցա հենց հրամանատարի սուր պարտականությունը։ Ես չեմ բացառում, որ կարող են խնդիրներ եղածել լինեն, իհարկե քննությամբ տեղեկություններ ունեք, թե չեք բացառում պարտական։ Ես այդպիսի տեղեկություններ ունեմ հրապարակումներից եւ այլ տեղեկատվություններից, ես չեմ բացառում, որովհետեւ որ ասենք ամեն ինչը շատ հարթ է եւ ստորաբաժանումներում զինվորները միմյանց շնորհակալությունով են խոսում եւ այդպիսի փակշական բարերով են խոսում մեկը մյուսի հետ, իհարկե այդպես չէ։ Բանակը դա այլ տեղ է եւ բազմաթիվ խնդիրներ լինում են միջազգային հարաբերություններում, որովհետեւ այդ տղաներ են ծառայում եւ բնական է դա պետք է լինի։ Սակայն այդ միջազգային հարաբերությունները պետք է սահման ունենան եւ դրանք չպետք է վերածվեն այնպիսի իրավիճակի, որը հետո առաջացնի հանցագործությունների կատարման կամ այնպիսի մտնոլորտ ստեղծի, որտեղ զինվորները չուզենան ծառայել կամ ուզենան տեղափոխվել այլ ստորաբաժանում եւ այլն։ Ես չեմ բացառում այս հանգամանքը եւ մի վստահություն ունեմ, որ քնչական մարմինը, այդ թվում նաեւ հետաքնչական եւ օպերատիվ հետախուզական մարմինները, ես չնշեմ առանձին որ մարմիններն են, հաստատ զբաղվում են այս հարցով կոնկրետ, նաև թիրախավորելով այդ խնդիրը։ Ընթացքում պարզ կլինի, ես վստահեցնում եմ, որ այս գործի քննության արդյունքները կլուսաբանվի մեր հանրությանը։ Իսկ այստեղ բաց չկա, որ նախապես որքան էլ հրամանատար գծավելի վերև պետք է լինի։ Իհարկե բաց կա, հարգելներս բացը, դուք ճիշտ եք ասում, բացը սկսում է դպրոցից, մանկապարտեզից։ Եթե մարդը դպրոցում դաստիարակություն չի ստացել, կրթություն չի ստացել, հետո այդ մարդուն տանում ենք բանակ, եւ իրան նման եւս 10, 20, 100 հոգի են, բնականա որ բաց է լինելու։ Եվ ինչքան էլ հրամանատարից մենք պահանջենք, հրամանատարը ստանում է այն product-ը, եւ նա կարող է այդ product-ից ինչ որ փոփոխություններ ենթարկել եւ ստանալ ավելի լավ product։ Կներեք, որ այսպես եմ արտահայտվում, բայց դպրոցից է սկսում այս ամենը, դպրոցից, եւ մենք պետք է լավ բանակ ունենալու համար մենք ունենանք լավ դպրոց, լավ դաստիարակված սերունդ, որպեսզի նաեւ բանակի մասին լավ խոսենք, ել չասեմ բարձրագույն կրթություն ստացածների մասին։